Гаик Багдасарян, РИА Новости. Харцес ухумем Ирани Ардакин Горзерин Нахарарин. Харцес Ирани Миджукаин Зарагри Бера Бериале. Ксанганай Терекаснейк, те инч пулуме гэтнаву. Хамате хамапарпа горзовоционери Зарагри Шурч, антасов банакционери Арев Мутки Хейт. Арчок, херанакарнер теснумек Айсарумов, ев, ете Дракан Арчунки Депкум. Инч Аздитюнерек Агакалум, Айтовум Хай Иранакан Хараберюсюнерин, Ев Тараса Шерджана из Аргасман, Вра. Верчин Орериев Шапатнерин Тацкум, Американ Когми Хет Падгамнер энք փոխանակել, նաև ամերիկյան կողմից մենք ենք падգամներ ստացել, նաև բանակցություններ և խոսակցություններ ենք ունեցել Ժոզեֆ Բորելի հետ, ընդամենը մեկ ժամ առաջ նախքան Երևան ժամանել եմ խոսել, կարող եմ ասել, որ ամեն ինչը ճիշտ ուղում է և ճիշտ է ընթանում, համաձայնություն ենք ձեռք բերել, որպեսզի ավելի արդյունավետ համագործակցությունը և բանացություններ ձևակերպենք, նամանավանդ ատոմային էներգետիկայի գործակալության և Իրանի միջև համագործակցելու ուղղությամբ։ Այդ գործակալության հայտարարությունների առումով ոչ արդար հայտարարություններ կա Իրանի միջուկային աշխատանքների կապակցությամբ։ Մենք փորձել ենք համապատասխան պատասխանները փոխանցել, ստեղծել այն պրոտոկոլը, որը որ պետք է կիրառվի, նաև բանակցել ենք իրանցի և ամերիկացի բանդարկյալների փոխանակման հետ կապված հարցի շուրջ, լավ ձերբերումներ ենք ունեցել նախորդ անցյալ շաբաթվա ընթացքում, ամերիկյան կողմից պատվիրակություն է ժամանել երրորդ երկրի միջոցով Իրանում, մարդասիրական աշխատանքների շրջանակներում մեկ կալանավոր, որը որ երկու երկրի հպատակություն ուներ Իրանի Ամերիկայի, փոխանցեցինք Օմմանին, պատգամների փոխանակումը ամերիկյան կողմի հետ, որպեսի վերջին արդյունքի և համաձայնության հասնենք դեռ շարունակվում են, իհարկե պետք է նշեմ, որ վերջին Իրանում տեղի ունեցող բողոքի ակցիաների գործընթացների առումով Ամերիկան և մի շարք այլ եվրոպական երկրներ հապճեպ և ոչ համապատասխան ելույթներ ունեցան։ Մենք ամեն ինչը վերահսկում ենք, մենք տերորիստների այն անձանց, որոնք որ այլ նպատակներ ունենք, ամբողջովին առանձնացնում ենք այն մարդկանց հետ, որ իրենց շահերն են ուղղակի պաշտպանում, դրանցից ոչ մեկը ոչ ձերբակալվել են, ոչ իրենց նկատմամբ ուժեղ կիրառվել, արևմտքի երկրներին խորհուրդ ենք տվել և ասել ենք, որ սխալ ինֆորմացիայի հիման վրա որևիցե քայլեր չձեռնարկեն, ելույթներ չունենան Իրանի ղեկավարության նկատմամբ, քանի որ իրենք ճիշտ քայլեր են գործադրում իրենց ժողովրդի բնակչության նկատմամբ, և դա չկապել միջուկային ծրագրի հետ կապված բանակցություններին և չխոչընդոտել համագործակցության ծրագրի բանակցություններին վերադառնալու հետ։